Ավդեևկայի կայի համար ճակատամարտը խլեց ռուսական բանակի 50,000 զինվորի կյանք։ Այս մասին փետրվարի 18-ին հայտնել է Ուկրաինայի զինված ուժերի Տավրյան ուղղության պաշտպանության ուժերի մամուլի կենտրոնը։ Ըստ ուկրաինական կողմի Ավդեևկայի վրա ռուսական բանակի լայնածավալ հարձակումը, որը սկսվել է 2023 թվականի հոկտեմբերի 10-ին, ավարտվել է ռուսական կողմի համար աներևակայելի կորուստներով։ Զոհվել է 47,000 զինվոր, ոչնչացվել է 364 տանկ, 248 հրետանային համակարգ, 748 զրահատեխնիկա, ավտոմեքենաներ և 5 ինքնաթիռ։ Հիշեցնենք, որ փետրվարի 18-ի գիշերը Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատար Ալեքսանդր Սիրսկին հայտարարեց Ավդեևկայից պաշտպանության ուժերի հաջող դուրսբերման մասին դեպի քաղաքից դուրս նախապատրաստված բնակեցեր։ Նա հանջահսկել է Ուկրաինայի զինված ուժերի էլիտար 3-րդ գրոհային բրիգադը, որը ռուսներին թույլ չի տվել քաղաքի պաշտպաններին առնել կացայի մեջ։ Ռուս զինվորական հայտնի բլոգեր Անդրեյ Մորոզովը Մուրզը գրում է. Ավդեևկայի արյունալի գրավման համար ռուսական հրամանատարությունը չպետք է պարգևներ ստանա, այլ միասին բանտ նստի։ Ընդամենը 4 ամսում Ռուսաստանի զինված ուժերի կորուստներն այս հատվածում գերազանցել են այն կորուստները, որոնք Ռուսաստանը կրել է աֆղանական պատերազմում։ Մուրցը հայտարարել է, որ Ուկրաինայի զինված ռազմական հրամանատարությունը հերթական անգամ վարպետորեն գերազանցել է ռուսականին և իր բոլոր ստորաբաժանումները դուրս է բերվել ավերված Ավդեևկայից։ Մեկ այլ ռուս Մաքսիմ Կալաշնիկովը գրում է, որ Ռուսաստանը պետք է նշի ոչ թե տոն, այլ ողբերգություն։ Ռուսները չկարողացան շրջապատել ուկրաինական ստորաբաժանումները, որոնք կարողացան լքել ավերված քաղաքը։ Ավելին, ամիսներ տևած գրոհի ընթացքում ռուս զինվորականներն այնպիսի մեծ կորուստներ ունեցան, որ անհնար է տոնել Ավդեևկայի գրավումը։ Սա տոն է արցունքոտ աչքերով, պարզվեց, որ ստորաբաժանումներից շատերն ուղղակի ջնջվել են երկրի երեսից։